Սիղնաղիս ռայոնի սոպոլ Իբանիս մցխորուբի Թամար Մամիաշուլի սասազրով պոլիցիի տանամշումը Սիլի ալադաշուլ ստավդասխմանշի ադանաշավոլուս Մամիաշուլի ստրմիտ ալադաշուլի միս սախշի 83 իյունիսի զղամես արապխիզոմ դրոմարովաշի շայի Իլիա ալադաշին աղմոջդարում էլից արիս սասազորով պոլիցիս դարնամշրում էլի դա հրոց հուկիտխերով հաղունդուդա չեմ գան ես եմ իպասվրավ չէ ուրեցխուպասի գադմովի դա իխոնասոմ դգոմարելուբաշի մեր այկ հարդուլ ոցնե� Մոմակենա ուպրով իսետ չէ ուրացխոպալով։ Չեն շուրս հայստասում բա, ապելա ինդիվիդի վար չէն չէ չողուլի ադամին դա, մեր ռոմելու մաշից մինտա եմ աշի կավերսի անդը, դույս հուպլ է բավ։